երգչուհի Մաշ Իսրայելյան նորերս Live Room հաղորդման շրջանակներում հյուրընկալվել էր։ Դրա շրջանակներում նրան հարց է հնչել Բեն Ավետիսյանի և Դիանա Տոնոյանի հետ շշփվելու պատճառի մասին։ Ինչին պատասխան Մաշը նշել է, որ նրանք պարզապես Միացյալ Նահանգներում են գտնվում։ Ինչին հաջորդել է դիտարկում, որ նրանք սկսել էին շշփվել դեռևս այն շրջանում, երբ զույգը գտնվում էր Երևանում։ Մաշը չի հերքել, որ որոշակի խնդիրներ են եղել իր ամուսնու և Բենի միջև, ապա կատակելով հավելել էր, որ մի փոքր էլ իր գործոնը կար։ Մաշի խոսքով Բենի կնոջ հետը որևէ խնդիր ինքը չի ունեցել։ Մաշը վստահեցրել է, որ բոլոր խնդիրներն անցյալում են։ Ըստ նրա, եթե Բենը և Դիանան Հայաստանում լինեին, ամեն ինչ նախկինի պես կլիներ։ Հավելենք, որ ներկայումս Բենի կինը հղի է, նրանք սպասում են իրենց առաջնեկին։ Զույգը ունենալու է դուստը։ Բաժանորդագրվեք մեր ալիքին, սեղմեք զանգակի վրա, որպեսզի առաջինը դուք տեղեկացված լինեք վերջին և ամենաթեժ լուրերից։